Կբացատրես հասկանամ հիմա ինչ խաղ եք մտածել։ Զանգում բողոքում ես Սաշից, որ մտածեմ սրտացավ ընկերուհիս ես։ Ոչ մի խաղ չկա, հավատա ինձ։ Չհասկացա։ Նոր զանգում ինձ ասում ես, որ ինչ էլ ասես չգամ, հիմա հակառակն ես ասում, ինչ որ պլաններ ա փոխվել Վիկա։ Այդ Ռոբ կոչվածը առաջին անգամը չէր լեռներում։ Ու չեմ հավատում, որ ինքը այդպես հիմար սխալ աներ, որ վերևից ընկներ։ Այդ ամեն ինչ բեմադրություն էր։ Ասում էիր կարևոր բան ունես ասելու։ Ես շատ եմ ուզում, որ անկախ ամեն ինչից, հիմա, հետո, կամ ցանկացած բարդ իրավիճակում, դու պապան միասին լինեք։ Լեռները կհիշեն, այսօր Armenia Premium-ի եթերում։